Շառն ակում ենք մեր հերթական ծրագիրը։ Այսօր ես կզրուցեմ հետաքրքիր դեպքերի մասին, ինչպես միշտ։ Հարգելին ես, ես կցանկանամ ձեզ ներկասնել մի շարք կարևորագույն բաներ, որի մասին մինչև այժմ դուք նույնիսկ չեք էլ մտածել։ Ամբողջը կայանում է նրանում, որ մենք իսկապես մեր պատմության ընթացքում միշտ տեսնում ենք ինչ-որ դավաճաններ, դավաճանների խմբեր, դե հայի մեջ դավաճանը շատ է, այսպեսի խոսակցություն։ Ես ուզում եմ այսօր կոտրել այդ կարծրատիպերը, որ հայի մեջ դավաճանը շատ է, եւ ցույց տալով, որ իրականում ովքեր են եղել այդ մարդիկ, որոնք հայերի մոտ ներկայացվում են որպես ազգի դավաճաններ։ Նախ ես հեռու չեմ գնա պատմության խորքերը, որ ասեք հին մեռած մարդ է, շատ մարդիկ այդպես կասեն, հին մեռած մարդիկ են, հանում է ուզում է ապացուցի, որ այդ մարդիկ, ասենք, հայ չեն եղել։ Ես հենց հիմա կգնամ, հենց հիմա կգնամ Ռուսաստանի դաշնություն ու կներկասնեմ մի շարք մարդկանց, որի մասին նույնիսկ ես չեմ տպում, կարող եք մտնել ուկրաինական էջերն են տպում, ես բառացի թարգմանում եմ նրանց։ Մարդիկ, որոնք ներկայացնում են իբրև թե ներկայացնում են ամբողջ Ռուսաստանում իրենց իբրև թե հայ, բայց իրականում նրանք հայ բառից շատ հեռու են։ Իմիջայլոց ընկերներիցս մեկն էր ուղարկել Մարգարիտա Սիմոնյանի ելույթը, որից հետո ես սկսեցի փնտրել, եւ ուկրաինական ալիքները պարզվում է, որ նրա ելույթը ոչ միայն գիտեն, այլ նաեւ գիտեն, ով է Մարգարիտա Սիմոնյանը, ով է Կուրխինյանը, ով է մյուս Շախնազարովներ եւ էլ չասեմ Միշուստիններ, Լավրովներ եւ այլ։ Այսինքն հերթով մենք տեսնելով այս օրադրությամբ Լավրովի նման Ռուսաստանի առաջի դեմք բառացի որպես իշխող խավի վերին այդ օղակի ներկայացուցիչ, նա պաշտոնով ասել եմ ձեզ մասոնական օթյակում Պուտինից բարձր է, բայց այս օրադրությամբ Սերգեյ Քալանթարյան ազգանունով մարդը համար մեկ հայ դշնամին է, իրականում ես մարդիկ հայ են թե չէ, հասկանալի է, չէ՞։ Հիմի տեսեք, ազգանունը մենք նայում ենք հայկական են, բայց նրանց մեջ հայ լինելը մենք դեռ չենք բանանում, խոսում ենք, հա դե հայ է, ինքը ասում է մայա Արմենիա, նա շա Արմենիա, բոլոր իրար հետ, ոնց որ Մարգարիտա Սիմոնյանն ասում։ Բերեք մի փոքր պատմական անդրադարձանեմ 91 թվականներ, ովքեր կիմանան։ Ուրեմն երբ որ ես այս մասին մի անգամ էլ եմ խոսել, հիմի հիշեցնեմ, որ կապելը իրար հետ պարզ լինի բոլորիդ համար։ Երբ որ Մոլդովայում Ռուսաստանը սկսեց քանդել Մոլդովայի հանրապետությունը, արեստականորեն աշխարհում չեղած ձևով գետի արևելյան մասը վերցրեց իրեն, աջ մասը հայտարարեց մեր Դնեստրեան հանրապետություն, որը ոչինչ չի ներկայացնում իրենից, իրականում տեղի բնակչության մեջ մալդավացին ու ուկրաինացին ավելի շատ են, քան թե ռուսը, բայց մինչև այսօր այդ տնտեսական զոնան պահում է իր զորքերով, եւ համարելով որ Մոլդովան կարող է իր դեմ կռվել, դե Մոլդովան ու Ռումինիան ոնց որ իրար համարյա նույն ազգն են, իհարկե Մոլդովան ավելի հին է, պայմանական այսպեսի վերցնեմ, որ պատմական արճակատում չունենանք, Ռումինիան նոր ազգ է, նոր անուն է, պատերազմից հետո հիմնված մինչև այդ վալախներին, եւ երկու մասը վալախները եւ Անդրդնեստր չէ, Դանուբի հարավային Վալախյան եւ բան միացրեցին իրար, ստացան Ռումինիա, ի նկատի ունեն ռոմաներեն, այսինքն հռոմեական լեզվան տանիքի խոսացող ռոմանական լեզվով ժողովուրդի, իրականում այստեղ դակերն են ապրել եւ այլն, մի խոսքով այս մասին ես հաղորդում ունեմ, կարճ կանրադառնա։ Իհարկե ես չեմ ուզում ասել, որ Վալախները հին ազգ չեն, Վալախների հանդեպ ես շատ մեծ հարգանք ունեմ, հատկապես իրենց Վլադ Տրակուլա ցեպես երկրորդ իշխանի պահով, որ ես միշտ ներկայացնելու բոլորիդ կներկայացնեմ, որ Դրակուլան ինքը չի եղել, Վլադ Ցեպես երկրորդ է, Դրակուլան դա թուրքերի կողմից մտածված վախեցնելու ձևն է աշխարհին, ինչպես փորձում են համեմատաբար մեր նժդերին ասել ֆաշիստ եւ այլն, մարդը եղել է ազգի նվիրյալ մարդ, կրվել է իր ազգի համար, ուղղակի որ թուրքերին պատասխանել է իրենց ձև արյունարբու, դրա համար վախեցրել են, իբր առնախում է եւ այլն, այսպեսի բան իրականում չի եղել, նա ազգային հերոս է թե Ռումինիայի համար, այդ թվում նաեւ համար, որտեվ ազգի նվիրված մարդիկ իրավունք չունեն այդպիսի մարդկանց որակավորումներ, պիտակներ կպցնել, թե նրանք մարդակերներ են, մարդասպաններ։ Հիմա կանցնեմ, հետո որոշ ժամանակ անց էլի Դրակուլայի մասին, Վլադ Ցեպեշի մասին հաղորդում կանեմ ես, որ դուք տեսնեք, ունեմ հաղորդում, բայց մի հատ ավելի խորը կանեմ։ Ուրեմն տեսեք, ամբողջ ինչումն է կայանում։ Մենք այս ընթացքում գագաուզներիան, որ ստեղծվեց որպես ինքնավար մարս, եւ հիմա վերջապես այս Ուկրաինայի պատերազմի ժամանակ անակնկալ կերպով մոլդովական զորքերը
մոլդովական հատուկ ծառայությունները միանգամից հայտնվեցին մայրաքաղաք հայտարարված այսպիսի մի գյուղաքաղաք Կոմրատում, և սրանով վերջ դրեցին, որ գագաուզները պիտի աշխատեն ռուսների համար, համեմատաբար ճիշտ է, լրիվ չեն արդեն իրենց ձեռքը վերցրել, բայց մոտավորապես ամբողջ գոյությունը այնպես է կայանում, որ գագաուզյան իր կիսաանկախ իրավիճակը, որը պրոռուսական էր, և նրանք միշտ դիմում են ռուսին, թուրքին, օգնեք մեզ, փրկեք մեզ, սա չի լինելու, սա միանշանակ հարկ է լինելու, սա առանց ինչ-որ, ինչպես ասեմ, առանց մոտեցման, առանց հեքիաթների, սա չի լինելու, անօրինական տարածքի վրա, եթե դուք նայեք ԽՊԿ Գագաուզիայի քարտեզ նայեք, ձեր ծիծաղը կգա, ծիծաղը ուղղակի կգա, ինչ-որ անկապ, ինչ-որ ճանապարհների վրա, գյուղ, քաղաք և այլն։ Ինչևէ, ասածս Գագաուզների մասին չի, ասածս նրանց ղեկավարի մասին է, որը սկսեց այդ շարժումը, և զարմանալու են, նրա ազգանունը Կանդինելյան էր։ Հասկացաք, չէ, Խանդինելյան, մոտավորապես ասենք դուրս է գալիս հայկական Խանդիլյան, կամ եթե հայերի մեջ Խանդինելյանը լինի, ոչ մեկ չի ընկնելու հետևները, չէ, օրինակ։ Կամ ես սրա մասին ասել եմ, ուկրաինացիները և բելոռուսները ունեն բայցյան, մունցյան, սլոբոյցյան, շատ այսպիսի ազգանուններ ունեն։ Այսինքն, յան վերջավորությունը պարտադիր չէ հայ լինի։ Օրինակ, ես ադրբեջանցի հարևան ունեի, ազգանունը Սայան էր։ Հասկանալի է, չէ, Սահյան չէ, Սայան ուղղակի։ Այսինքն, եթե դուք վերցնում եք և վերջապես վերցնեք պարսիկների հիմնականում քրիստոնյաների ազգանունները, ել չեմ ասում մամեդականներն են, մամեդական բառի վերջում է, ես Իրանի արտաքին գործերի նախարար, եսի Մինչոուղյան, այսինքն հայ ազգանունը վերջավորություն պահելը միայն չի վերաբերվում հայ։ Եվ այստեղից մի հետաքրքիր հարց, երբ որ մենք նայում ենք ազգանուններին, տեսեք այնտեղ Մաքուր, Գագաուզ, որոնք ատելով ատել են հայերին, առաջի գորշկայելերի զորքերը ստեղծվել են նրանց միջոցով, որ Հայաստանում կրվել են։ Իհարկե, Թուրքիայում էին ստեղծել, բայց վտարանդի Գագաուզների և նորից ներառեցին Մոլդովայի Գագաուզների։ Հիմա տեսեք, այս մարդիկ, որոնք ապրում են, նրանց ոչ մեկը ազգությամբ էթնիկ հայ չէ, Կուրգենյան և այլն, մեծ մասի ազգանունը հրեական է և Մաքուր թուրք են ազգություններ, այսինքն ապացուցված է, որ նրանք թուրք են, սա վկայում են մեծ խեցի թուրքերի մասին հենց հայրենասիրաբար Մարգարիտա Սիմոնյանի խոսակցությունը, իմ հայրենի մեծ խեցի թուրքեր և այլն, հասկանում եք, չէ, այսինքն միտումնավոր քաղաքական այսուղությունը վերցնում է, որ մարդիկ, որոնք ընդհանրապես կապ չունեն հայի հետ, հայկական ազգանունով հանդես կան և արատավոր են մեր ժողովրդի հոգին, որ արա դե մեր մեջ շատ է էլի դավաճանը, այդ հոգեբանությամբ, հասկանում եք, նույնը ոնց որ Հայաստանում եմ ասում, ապրում են ծպտյալ հրյաներ, ծպտյալ թուրքեր, հենց Հայաստանի կառավարության, իշխանության, ես իմ նախագաների տեղակալների ազգային ժողովի մեջ ներկայանում են հայկական ազգանունով, բայց եթե նրանց դենթեն նայես կամ ծպտյալ թղթերը հանես, որոնց մասին ինձ ուղարկում են, բայց դեռ ես չեմ հրապարակում, որովհետև միայն ուղարկած թուղթ իմ համար ոչինչ է, ամեն մարդ կարող է արխիվից մի հատ X ձևով թուղթ տանի, ասի ես այսինչ մարդը թուրք է։ Դրանք ուսումնասիրության կարիք ունեն, որ սխալ չլինի, որովհետև սխալ ներկայացման դեպքում դու արդեն սկսում ես կամ ամենաքիչը քեզ ասելու են սուտ ասա, դա մինիմում բան է։ Եվ դրա համար ես ահագին ուսումնասիրում եմ, լավ, ոնց է լինում, որ հայոց պատմության մեջ ասում են այսքան դավաճան կա, բանից պարզվում է, որ այդ դավաճանները ազգությամբ հայ չեն, հայի մեջ ներմտած էթնիկ թուրքեր են կամ հրեական ուղղությամբ մարդիկ, կամ հրեաներ, կամ թուրքեր Հայաստանի մեջ։ Ես այլ բացատրություն չեմ գտնում, օրինակ կոնկրետ Կուրգինյանի մոր ու հոր մասին ուկրաինացիները պատմեցին, ժողովուրդ ոչ մեկ հայ չի, հայ էլ չէ, հային էլ մոտիկ էլ չի, թաթարական և քոչվոր ցեղերի և գումարած հրեական ինչ-որ գծի արյու։ Ազգանունը Կուրգինյան, թե որտեղից ա վերցրել, սա զարմանալի է, նույնը Մարգարիտա Սիմոնյանի մասին և նույնը բոլորի այսպիսի մարդկանց մասին։ Հասկանում եք ինչ ա կատարում, երբ որ ինձ մի անգամ Գյումրիից իմ ծանոթներից մեկը ասեց, որ երբ որ ես մի անգամ ասել էի, ասի, որ Գյումրիում մարդիկ վախից չէ, բանը, ասենք այլընտրանք չունենալով 20 թվականի համար, որ մարդիկ գրվում են նույնիսկ պատմության գրքի մեջ, որ աղուհացով են դիմավորել, մի անգամից զանգեց և մարդը պատմեց բավական հետաքրքիր բան, ինքը իհարկե պատմության հետ է կապ ունի, ժամանակակիցների շատ խոսքերել է հավաքել, ասաց Գագիկ ջան, իրականում այդպես չի եղել, դա մեր ազգի դշնամիներն են սարքել, իրականում ընդամենը երկու հոգի, այն էլ հույն կին են եղել, ինչ որ ամուսինները ընտեղ է եղել, թե ինչ այդ զինվորների մեջ
զորակոչված ազգության փույն աղուղացով հելել են դեմները։ Հայերը այդպիսի բան չեն արել, դա հաշվել են, նկարել են եւ կոմունիստների միջոցով, որպեսզի մեր հոգեբանության մեջ մտցնեն, որ մի ամբողջ բնակավայրի ժողովուրդ դավաճան է, որ մենք դավաճան ենք այդ պիտակը կպցրել են ժողովրդին։ Այ հասկանում եք, չէ՞, ոնց կարող են պատմությունը շեղել, որպեսզի մարդկանց մի ամբողջ, ասենք, Շիրակի դաշտավայր սարքեն դավաճան։ Բա այսպիսի բաներ մեր պատմության մեջ շատ ենք տեսնում, կամ Խաչատուր Աբովյանի օրհնվի այն սահաթը, որ ռուս զինվորը ոտը դրեց հայկական հողին, ռուսի սապոգը։ Ըստ որոշ ուսումնասիրողների ասում են, որ այս հոդվածը ընդհանրապես այսպես չի գրվել, չի եղել նման խոսք։ Դա ավելացրել է ստիպողաբար, ավելացվել է ռուսների ստիպողաբար ռուսների կողմից։ Ես ես մասին կարող եմ ասել մի շարք բաներ, որ մենք բոլորս տեսնում ենք, որը իրականում խորթային միության ճշմարտ ներքո եղել, ես ես մասին խոսել եմ, էլի կկրկնեմ։ Բացեք նայեք Մխիթար Սպառապետ ֆիլմը։ Ինչպես է լինում, որ Սպառապետի ֆիլմի վերջում հասնում են օգնության ռուսները իբր Պյոտրի զորքերը։ Իրականում Պյոտրի զորքերը այդ ժամանակ գրավում էին, գտնվում էին Արցախից։ Ես ուղիղ կարող եմ ասել ինչի, որովհետև այդ քարտեզները լավ տիրապետում են 226 կիլոմետր հեռավորության վրա։ Այսինքն նրանց նպատակը Պյոտրի ոչ թե Հայաստանը ազատագրելն էր, պարսկական արշավանքը կամ Կասպիան արշավանքը, իր նպատակը հետազոտությունն էր եւ նաֆթային հանքին տիրելն էր եւ Կասպի ծովը սարքել ներքին ծով։ Նա ինչքան էլ Իսրայելորի մնաց այնտեղ, թքածուն էր հայերի վրա։ Եվ հայերը հասկանալով, որ իրականում պատմությունը ոնց է եղել, տեսնելով, որ ռուսները չեն գալիս օգնության, այդ հավաքված, որ Իսրայելորին ամեն քաղաքից դիպել էր, այս քաղաքից 100 հոգի ելնեն, այս քաղաքից 500 հոգի զինված, այստեղ 10,000 ելնելու են, որ ռուսները գային օգնեին իրենց մամեդականների, անհավատների, պարսիկների լծից, իրականում հուսալքված գնում են լեռները եւ սկսում են լեռնային ապստամբություններով զբաղվել, իսկ մյուս մասը, որը հավատում էր, որ ռուսը մի օր կգա, գնացին իրենք անձամբ միացան ռուսի զորքին, ռուսացան գնացին Ռուսաստան։ Ահա պատմության իրականը, որ մեզ միշտ ներկայացվում է, որ ռուսը եկե վերջում փրկել է, ռուսը պիտի փրկի, ռուսը։ Եվ ներկայացնեմ, ես որ ասեմ, ցանկացած ֆիլմ, ուշադիր նայեք Զանգեզուր ֆիլմը, որը հանված է խորթային միության ժամանակ, իբր ՆԺԴ-ի դեմ են կռվում, իբր էստեղ, իբր այնտեղ, էլի վերջում գալի հասնում է ռուսը։ Այսպիսի բան իրականում չի եղել, արգելիներս։ Չի եղել հայկական զորքը, որը կռվել է ռուսի համար, այդպիսի բան չի եղել։ Իսկ ովքեր հայի ազգանվան տակ մտել են ազգային անվտանգության, այն ժամանակային ԿՎԴ-ի ազգային անվտանգություն, նախարարություն եւ վերջապես բոլոր գործերին, որոնք մտել են, մենք շատ գիտենք, որ Հայաստանում ադրբեջանցի նախարարներ են եղել, Մուղդուսի է եղել, որոնց ազգությունը ասում են հայ, բայց ընդհանրապես ոչ մեկ հայ չի եղել։ Հասկանում եք, այսինքն Հայաստանում մինչև այսօր էլ ցավոք սրտի պոստի են դնում մարդիկ, որոնք ազգությամբ էթնիկ հայ չեն, նույնիսկ իրենց դեմքին ես նայում թուրքությունը, թափումը կամ ջհուդությունը, բայց իրանք որոշում են Հայաստանի մասին խոսել։ Ու վաղը միսօր պատմությունը կգրվի, որ ասենք, ես ինչ հայ ղեկավար, ասում եմ, ես կողմ եմ, որ թուրքերը գան Հայաստանում առևտուրան։ Ես կողմ եմ, որ մեր ճամփեն բացվի, ես թուրքի հետ եղբայր եմ, ես թուրքիս նավթ եմ առնում։ Հələ գնացեք մոտ էթնիկ դենթը արեք, տեսեք այդ մարդկանց մոտ ընդհանրապես հայկական արի ու գույություն ունի թե չէ։ Եվ այսպես պատմությունը դարերով գրելով, նվաստացնելով, հայկական այսինչը կատարեց, ես իմ անցավ թուրքի կողմը, սա պարսիկի կողմը, սա հռոմի կողմը։ Եվ վերջապես ես ձեզ ասեմ Վասակսունեցու մասին, գալիս է նոր ընդհանրապես պատմության ձև, որ Վասակսյունն, որ ներկայացվում ասենք Սյունին եղել է դավաճան, ես չեմ ուզում ասել Սյունին, հիմա փորձեմ ասենք խորենացում կամ մյուսին դեմ դուրս գալ, բայց ասեմ, որ Վասակսյունի համար հիմնականում ասում էին, որ նա, նրան դավաճան ասել են նրա համար, հիմնականում պատմության մեջ նույնիսկ այդ մասը, որը խորենացու մոտ գրված է, փորձում են ասել, որ նաև էլի ճնշման տակ դարերի ընթացքում, 300 տարվա ընթացքում ճշմարտ տակ փոփոխության է ենթարկվել։ Եվ հնարավոր է, որ Վասակսյունին ընդհանրապես չի եկել, որպեսզի պահպանի Հայաստանի մարսպանությունը, որը հետագայում հենց մարսպան կհիշեք, ես ես մասին հաղորդում ունեմ, վերջին մարսպան Թեոդորոս Ռշտունին, որը Հայաստանին անկախություն ձեռք բերեց, եւ երբ որ արաբները հարձակվեցին Հայաստանի վրա, ընդամենը 3 տարվա պետություն էր, դեռ ուշ չուներ Դամասկոսի կառավարիչ Մուավիայի հետ ստորագրեց պայմանագիր, որով հարկեր տալու, բայց նրանք չմտնեին, չնայած հետո արաբական արդեն հզոր ուժը 3 տարի հետո եկավ, հարձակվեց Հայաստանի վրա, բայց ընդամենը 3 տարվա պետություն էր, նա խնայեց ուժերը, որպեսզի արաբները ամբողջ ուժով չհարձակվեին այդ պահին Հայաստանի վրա։
Դա կարողացավ այդ միջանկյալ վիճակը չեզոքությունը պահել։ Եվ ասենք Վասակ Սյունու մասին, երբ որ խոսում եմ, ոչ թե ես նրան հերոս ասում եմ, լալել ասեմ, որ այնտեղ նշվում է, որ Վասակ Սյունին եղել է դավաճան կամ հեթանոս, որովհետև հեթանոսավարի է պարում։ Հեթանոսավարի պարելը հասկացաք որնա։ Ասենք, ինչի էին Արտաշես 4-ին գահից գցում եւ համարում հայկական իշխանների միտունը գնաց ընկավ Շապուի ոտերը, թե Արշակին գցի, Արտաշես 4-ին գցի, ինքը սիրում է մեր բանը հեթանոսների նման, որ դեմը մեր կա պարեմ պարում, սիրում է ուրախանալ, ինքն էլ հեթանոսավար է պարում։ Նույն խոսակցությունը չեք զգում, որ պատմության մեջ կրկնվում է։ Արտաշեսին գցում են, որ հեթանոսավար է պարում, այս մյուսին էլ հեթանոսավարի է պարում։ Այսինքն հեթանոսավարի պարը որն է, հլը մտեք այսօրվա դրությամբ Հայաստանի բոլոր ռեստորանները, էլ չեմ ասում դիսկոները, տեսեք որ մեկն է հայկական պարում, հեթանոսավարի չեն պարում։ Հլը մի հատ ուշադրություն դարձնեք Հելոինի պարի շարժումները կամ աֆրիկյան վուդու շարժումներով եթերը լցված, չի՞։ Այսինքն միայն դրա համար մարդուն համարել են ազգի դավաճա։ Հասկանալի է, չէ՞, ես էլի եմ ասում, ես չեմ ուզում պատմությունը այսպես քանդել, որ նոր պատմություն ներկасնել, ինչ որ սենսացիա չէ, ես մարդ այդպես ինչ եղել, այնպես ինչ եղել, բայց իրականություն եմ ես ներկасնում հարգելիներս։ Ասենք հեթանոսական պահ, հեթանոսավարի պարելա, դրա համար գայից գցել է։ Ընդամենը դրա համար այն էլ այն ժամանակ, որ աշխարհի միակ քրիստոնյա երկիրը Հայաստանն էր, հռումն էլ հենց այդքան եսիմիջ չէր այդ ժամանակաշրջանում։ Բերեք ճիշտ խոսենք, քրիստոնյա էր, բայց այդքան ինքնգած էր իր ուրիշ հարցերով։ Հետագայում նոր Հուստինյանոսի ժամանակ փորձեց, որպես ավելի շատ հսկա քրիստոնյա երկիր ձևանալ, բարձանալ եւ այլն։ Իսկ արևելյան հռոմեական, արևմտյան հռոմեական կայսրությունը, այսինքն սրբազան կայսրությունը վերացման եզրին էր եւ կործանվեց, Հռոմը արդեն Հռոմի անունով ոչ մեկ չէր խոսում։ Այսինքն այն պահը, որ հեթանոսավարի պար էին ասում նրանք, ասելով նախ հեթանոս բառնել եմ ես մի անգամ բացատրել, հեթանոսը չի նշանակում անաստված կամ բազմաստված, հեթանոս հենց էթնոս բառն է։ Տեսեք, բառի բացատրությունն էլ հենց ինքը իրենով ցույց է տալիս, որ քեզ փորձում են ինչ-որ մի վախ արտահայտել, չէ՞։ Հեթանոս ասելով քո մեջ ձևավորում են այնպիսի բառ, որ դու այսպես վախենաս այդ բառը, բայց դա էթնոս բառն է, հարգելիներ։ Նույնանման ես կարող եմ շատ բառեր ասել, օրինակ որ այսօրվա դրությամբ Հայաստանի եւ Ռուսաստանի տարածքում, որը եկել է տականք Ռուսաստանից, ես այս մասին խոսել եմ, եկել է տականք Ռուսաստանից, որը նշանակում է կոմպլիմենտ, Գերմանիայում, Եվրոպայում դու անաս, մարդիկ քեզ կդատեն։ Օրինակ բրուտալ տղամարդ բառը, ինչ նշանակում, առնական տղամարդ, հա, իբր ռուսենի։ Բրուտալ նշանակում է բրուտոս բառից, այսինքն դավաճան տղամարդ, յետևից տանակով խփող։ Հələ Եվրոպայում մեկին բրուտալ ասա, տես քեզ ինչ են անելու։ Կամ հələ փորձի մեկին ասա օլիգարխ, որ Հայաստանում եւ Ռուսաստանում այդ պրեստիժը։ Ես բառը բացատրել եմ լատիներից, նշանակում է օտար երկրում ապրող դավաճան, որը փողով ամեն ինչով իր երկիրը քանդում է հանուն իր մի քանի կողեկի։ Եվ նման շատ բառեր, այս երկրներում դա ենթարկվում է բառի կոմպլիմենտի, դուրսի իրականությունը վերածում են իրականը ինչի հետ է կապված դրա համար։ Ահա այսպիսի բաներ կա, որ ժողովրդի մեջ, թե խոսակցական, թե բառով, թե հեքիաթով, թե պատմության բարգելինես, մեր ուղեղը այնպես են լված է, որ մենք փորձենք զգալ, որ մենք վատ ազգի ենք, մենք դավաճան ազգի ենք, մեր մեջ դավաճանը շատ է, այդ ոնց հալնում։ Ես էլ եմ կրկում, այդ որ գնում են Ռուսիա համար մեռնում են, կամ գնում Թուրքիա համար մեռնում են, Թուրքիայի շորեր բերում, հակնում են, այդ մարդկանց մի հատ դուք, ամեն մարդ չի կարող գնա Թուրքիայից շոր բերի, կապչունի դա։ Այն էլ չեմ ասում միայնակ կանայք, հլ այդ մարդկանց կա դենթ է արեք, տեսեք իրանց մեջ հայկական արյուն կա, ու քանի տոկոս է։ Ես ազնվությամբ եմ ձեզ ասում, մի տակը չգրեք, հացի փող չունենք, ես չունենք, ինչ չունենք, հարգելիներ, ես հացի փող չունենալու դեպքում տարբեր գործեր կա բացի Թուրքիա գնալուց։ Հացի փող չունենալուց ես միշտ ասել եմ, Հայաստանում մեծածախ մարդիկ կան, որ Չինաստանից բերում են, իրենց տների միջից ծախում են, այս մասին նույնպես եմ խոսել, ցանկացած ապրանք։ Հացի փող աշխատելու համար կա նաև այլ աշխատանքներ, միայն դա չի։ Եվ նման շատ բաներ, այսինքն եթե դու փորձում ես քո արածը արդարացնես, որ դու փող չես ունեցել, հարգելիներս, ես ցավում եմ սրա համար։ Իսկ դավաճանության էֆեկտը հայ ազգի մեջ, որպեսզի ստիպում են, թե հայ է դավաճանը, սա ընդհանրապես մոռացեք։ Հայի մեջ դավաճան փնտրում են նրանք եւ ցուցադրում են, ովքեր հենց ազգությամբ իրենք հայ չեն։ Դրանով փորձում են անընդհատ ասել, արա դե հայ է սա, էլի միշտ դավաճան է, միշտ վատն է, միշտ տեսա, միշտ է։ Հասկանալի է։
Հիմա ես այդ դավաճանության փորձը, տեսեք, պատմության մեջ է։ Օրինակ, թեկուզ ասում են Պետրոս գետադարձնա եղա, որ Գագիկ երկրորդը գնացել է, բայց Պետրոս գետադարձի մասին ոչ մի բան չի եղա։ Ոչ մի ինչ որ հսկայական բան չկա պատմության մեջ, մի դրվակա գրած կամ Վեստ Սարգիսի համար։ Նախ այդ մարդուն ինչ էին անվանում Վեստ Սարգիս։ Հա՞։ Որ արևելյան արևմտյան ուղղություն ուներ դրա համար։ Արևմտյան ուղղություն ունեցող ոմն Սարգիս կարա լինի հայ ազգի միջի բան, որ համոզի գնա։ Մա պատմության մեջ այդ մարդկանց մասին ինչքան քրքրում ես, հələ Պետրոս գետադարձի մասին մի փոքր կա։ Վես Սարգիսի մասին 0-ը։ Այն օրն էլ ինձից ինչքան Սարգիսանով մարդկան եղացել է, որ ասել եմ Սարգիսը ոնց տարավ քրիստոնյաների սպանողը քրիստոնյական Սուրբ Հայաստանում են ազգությամբ էթնիկ պարտև, մարդիկ ընկնավորել են, ինչ ասես գրում են, ուրեմն հարգարժան Սարգիսանով տղեկ, ես ձեր հիմարություններից չեմ նեղանում, գրում եք, որտեղ դա ձեր ուղեղի ծալապակասության նշանն է։ Այսինքն եթե ձեզ թվում է ձեր անունը Սարգիս է, դուք աստծո պահած պիտի լինեք ու ինչ բառում ուզենաք գրեք, ինչ անեք հանցագործություն ասնի, հա, այդպես եք մտածում։ Այդպես եք մտածում, Բաթումանյանին ինչ է հայակ չեք գրում Լորեցի Սակոյի համար։ Եվ նման շատ բաներ։ Այդ հումորային համարների մեջ, որ Սակոներին ձեռն առնում, ինչի՞ չեք գրում։ Ծիծաղ սակալի, գիտեք, դա ուղեղի չնչինության նշան է։ Այս մարդկանց համոզել են, թե իրենց Սուրբ Սարգիսին դրի, իրենք սրբի պահած են, ինչ ասեմ, պիտի լինի։ Սրբի պահածը ձեր ուղեղի մեջ պիտի լինի, ձեր պավածքում, ոչ թե անճորնի անգրագետ այդ բերանների մեջ։ Հիշեցնեմ իմ անակ, բոլորդ։ Ցանկացած մարդու, սա ոչ թե Սարգիսների, սա բոլորիս է վերաբերվում։ Եթե ուղեղիդ մեջ չի Աստծո հավատքը, ինչ էլ ուզում ես դու քո անունդ փոխի, ինչ ուզում ես արա, չի լինի։ Միջալոց 2021 թվականին հրեաները փորձում էին ներկայացնել նորիբր Աստվածածնվելու եւ Իսրայելի մեծ մասամբ կանայք անձնագիրի անունները փոխել էին Մարիամ, որովքեր հղի էին, այսպեսի ապուշություն։ Նույնն էս խոստի մեջ եմ ես ուզում ասել։ Այսինքն Հայաստանի մեջ ցանկացած սենց սխալ ուղեղային ներդրումը, ոնց ասեմ, սուտը միշտ ավելի համով ապտվում, բոլորս գիտենք։ Հիմա կանգնեն քեզ ասեմ, վայ դու ամենասիրունն ես, դու հրաշք ես, դու չնաշխարհակ ես, դու այդ մարդուն հաճելի է, բայց որ ասես, գիտես ինչ կա, ոչ դու սիրուն ես, ոչ է խելացի ես, մի հատ գնա հայելուն նայի, ուշքի արու, նստի, բան արա, ցավոտա, չէ, դառը դառնա ճշմարտությունը։ Նույնն էլ էս է, երբ որ պատմության մեջ էսպես ստերով կուտը գնում է SSNN-ն, դուրս է գալիս, որ մարդու մեջ, ուղեղի մեջ լվացում ա գնում։ Լսեք հիմա ինչքան լվացումներ կան։ Ինչ են հենց Հայաստան թեկուզ շատ քաղաքական ուժեր նույնը վարվում։ Ինչ են Հայաստանի քաղաքական ուժերը փորձում ներկայացնել այս վիճակը, որ այսպես ա, որ այս ա, ինչ են խաղում դավաճան։ Հենց ուշադիր նայեք նրանց ղեկավարներից, որևէ մեկի մեջ հայկական արյուն կա, դուք ինքներդ գիտեք, էլ չասեմ։ Բոլորին ես չեմ ուզում որևէ մեկի անունը տալ ցիտել, որտեղ ամբողջ օրը նրանց մասին գրվում։ Հասկանալի է, չէ՞։ Այսինքն հիմա եթե վաղը պատմություն գրվի, ասի Հայաստանը, ես ղեկավարը թշնամիր ենի, ոչ, նրանք հայ չին, նրանք ազգությամբ թուրք կամ հրեային, բերեք զատենք, որպեսի պատմության մեջ, օրինակ գրվածա, ես կանչեցի այն բանի ժամանակ, որ ասմա Ասորեստանի թակավորը, որ ասմա կանչեցի հայն դադաշիշին եւ ստիպեցի նրան հայերին սպանել, քաղաքներից գանգերից ստեղծել աշտարակներ ի վախ Հայաստանի եւ ի վախ ի արքայություն Ասորեստանի, կամ բարսիկները հայոց պատմության մեջ, ասենք արշակունիների ժամանակ, ժամանակավորապես երկու թակավոր են դրել, աշխադարն ու Պարթամասիրը։ Ինչա, մենք կարդում ենք աշխադար, թակավոր, Պարթամասիր, հայեն եղել, բայց ով ասում հայեն եղել։ Եթե պատմությունը խորանում ես, մարդը ասում է, այդ ժամանակ փորձելով օգտվել Հայաստանի խառը իրավիճակից, որտեղ ընդունված չէր իրար հաջորդական հորից որդուն անցնելու այս սիստեմա, նրա արշակունիներին չէին ընդունում պարսիկները արդեն, որովհետև իրենք դե Սասանը որ եկավ, Պարսիկ Սասանի թոր Արտաշիրը որ եկավ, Արտաշիրն էլ է եղել մի պահի եղբոր այդ Հայաստանում գայի, նա որ եկավ, նա չընդունեց, նա արշակունիների թշնամին էր, եւ դրա համար նրանց այս հաջորդական իրավունքը չընդունեց, արանքը ընդունելով պատերազմի արդյունքում, ասենք թակավորի մեռածը կամ ձերբակալվածը կամ սար փախածը այդ գրաված մասի վրա դնում էր ազգության պարսիկ թակավորներ։ Հիմա ինչ բացում են մարդիկ, կարծում են աշխատար, հա, ուրեմն մենք աշխատար թակավոր ենք ունեցել, այսպես չի լինում, կամ Պարթամասի, կամ ասենք, եթե այդպես լինի, Հռոմի կողմից դրած այն վրացի թագավորը, որ անասունի մեկն էր, նույնիսկ Հայաստանում չպայեցին, վերջում է փախավ Վրաստանում Մեյյանի մեջ իր քրոստն ու փեսային, որը Վրաստանի թագավորն էր, խեղտեց Հռոմի կողմից խալու մեջ, հենց Մեյյանի մեջ խեղտեց, էսի պիտի համարենք Հայաստանի թագավոր անունով։ Այսինքն հասկանում եք, չէ, ես մանրամասը ամեն ինչը ներկայացնում եմ, որպեսզի աշխները բացվի։ Ու երբ որ տեսնում եք, ցա մի հայ, որը խոսում է հայազգի դեմ, ավտոմատ դուք արդեն մտածեք, որ նա հայ չի։
նա ազգությամբ թուրք է։ Դրա մասին կարող եմ խոսալ մի շարք բլոգերներ, որ այսօր էշը շտուրս են տալիս, բլոգերներ, որոնք փախել են Հայաստանից Ադրբեջան, որ մարդիկ չեն հիշում, հիմա Ադրբեջանից փախել են Շվեդիա, այնտեղից իբր հայ են խոսում եւ այլն անմակարդակ մասը։ Ես ուզում եմ դիմեմ Շվեդիայի հայամանքին, այդ ձեր մոտ փախած այդ Ադրբեջան գնացած կամավոր տղեկին, դուք ինչի եք թողում դրանք ընդհանրապես գոյություն ունենան։ Ոչ թե ցեցեք սպանեք, որ օրենքի դեմ է Եվրոպայի, դատական հայց ներկայացրեք, ապացուցելով իրենց դավաճանությունը եւ Հայաստանի հանդեպ։ Չեք կարող այդքան, չեք կարող գրպաններից այդ մարդամիկանի կոպեկ տնեք, դատեք։ Այդ ինչի ես կկարանամ Թուրքիայի դեմ դատական գործ արձել, դատաշահել, մենակովս դուք չեք կարող անեք։ Մնացածը թողում եմ ձեր խղճի վրա, եթե 50 կամ 100 եւ 500 600 եվրոն ձեր ընդհանուր այդ խմբի համար շատ մեծ փող ախնդրեմ։ Ձեր համար այ տենցները կապրեն Շվեդիայում, Շվեդիայից այլանդակ բաներ կասեն հայերի հանդեպ։ Կապրեն Ֆրանսիայում, Փարիզի քաղաքից այլանդակ բաներ կասեն հայերի հանդեպ։ Չեք կարողանում նման մարդկանց դատական գործի ենթարկել, թեկուզ ազգի վիրավորելու համար Եվրոպայի մեթոդվածը կա։ Դա համարվում է նացիզմ, ինչ ազգի վերաբերվան վիրավորանք ասելու համար, շատ է, որ ինքը ասում է հայեմ, կապ չունի։ Ցանկացած ազգին վիրավորելու համար Եվրոպայում դա չի հասնում, մասսայական էսպես բացօթի առանց պատճառի, մանավանդ քո ազգին։ Ո՞վ ասեց։ Հելեք փողոցում ֆրանսիացին թողելի, ֆրանսիային հայոյի, կամ գերմանացին հիմա դուրս գա, գերմանիային հայոյի, տեսեք ինչ է կատարվել հետը։ Ուով ասե, որ հայը բանը այստեղ հայոյանքը ընդունված է։ Ոչ, հայոյանքը ընդունված չէ, այստեղ ընդունված է, որ կարաս ասես, սխալ ես, էս, վատն ես, դու ես, բայց որ դուրս կաս ամբողջ ազգին հայոյ ես, կիմանաս ինչ կանենք ես։ Գեբելսի կամերան քո համար պատրաստ է Նյուրնբերգի բանում, Վերթում։ Գեբելսի կամերան սիրուն կգցեն քեզ ու կտեսնես դու պատերին Գեբելսի ինչ էր գրել մեռնելուց առաջ։ Հասկանալի է, նույնն էլ ես ասում եմ Հայաստանի համար, պետք է ժողովուրդ ջան ամեն մարդ իր խմբի իր շրջապատում մաքրի իր միջից վատ հային, այն հային, ով որ հայ ազգին մասսաբար փորձում է փչացնել, փորձում է իր պատմությունը ստեղծել, իրենը հաստատել, որը հայի հետ կապ չունի եւ նա չի կարող հայ լինել, չի կարող մի մարդ հայ լինել, որ փախնի Բաքու, որպեսզի Բաքվի հետ իբր համոզեր հայկական հարցը լուծվեր, իրենից չներկасնելով ոչինչ, որ այսօրվա դրությամբ մենք տեսանք ինչա կատարում Հայաստանի հետ։ Նման մարդիկ Ռուսաստանի կողմից հանդես եկող Մայա Արմենիա գոռացող Սիմոնյաններ, որոնք ազգությամբ հայ չեն, միայն սարկված Գուրգինյաններ, ել չեմ ասում Շարմ այն ռուսական կինոյի ինչ էր ազգանունը Շահնազարը, որ ընդհանրապես հայ չի, նույնիսկ ինքը ուրախանում է, որ ինքը սերում է այն պապերից, ովքեր դավաճանել են Արցախում եւ ծախել են Շուշին, ծախել են Փանահին, ադրբեջանցի քոչվոր թաթարին։ Հասկանալի է։ Այս մարդու վիդեոները բոլորը կա, այսինքն դուք դրանց ինչի եք հայ համար։ Եթե մարդը հպարտանում է դրանով, ուրեմն ինքը հայ չի, հարգելիներս։ Ձեր մեջ փնտրեք, ինքներդ կարող եք ձեր ձևով օրենքի սահմաններում պատժել նման մարդկանց։ Դա կլինի ձեր կողմից առած ամենամեծ բանը, ձեր համայնքների կողմից, որով դուք կկարողանաք գոնե ձեզ մաքուր հայ պահել, 10 հոգեք, բայց մաքուր։ Փորձեք լինել ձեր ինքնամաքրման պատճառը, որ նման մարդկանց ընդհանրապես չթողեք կան, նման մարդկանց ընդհանրապես հրկիզեք հանեք միջներից։ Հասկանալի։ Այսքանով ուզում եմ ավարտել այսօրվա հաղորդումը, հարգելինես, վաղը կարող է շատ ուշ լինի, կարող է չլինի, գործել ունեմ առավոտ շուտ, շատ շուտ, 5-ից 6-ից, մինչև չգիտեմ երբ կտեղի։ Այսքանով ուզում եմ ավարտեմ հաղորդումը, հարգելինես, սա շատ կարևոր է, եթե ձեզ թվում է սրա մեջ նորություն չկա, սրա մեջ ամենամեծ նորությունն է, որ դուք ինքներդ ձեր մեջ կարողանաք հայտնաբերել այն մարդուն, որոնք ձեր հետ խոսում են հայերեն, երդում են ուտում, որ հայ են, ես միշտ ասել եմ, բայց թուրքերի հետ ավելի մոտ են, թուրքերի գործ առաջ են գցում, թուրքերի օպտին խոսում են, տակիս թուրքերի հետ առևտուն են անում, ել չասեմ ինչեր են անում, մնացածը դուք արդեն հասկացաք։ Այս է մեր գործը, եթե դու ներսը չինքնամաքրում չանես, ինչպես ես բուժվելու, եթե դու հիմա հիվանդ ես, ես հիվանդ եմ, դեղս չխմեմ, ո՞նց եմ բուժվելու, դես իմ ներքինը պտի չէ մաքրեմ, որ հետո անցնեմ դրսինի հետ մյուսին։ Նույնը մերն է, մեր ներքին, եթե մենք չմաքրենք, ոչ մեկ չի մաքրելու մեր։ Էլի մնալու ենք նույն ձև, էլի մեջը դավաճաները խում, որոնք էլի փախնելու են էստեղ, որպես բան, ու որոնք ազգությամբ մաքուր, էթնիկ հայ չեն։ Ստեղծությունս